Սառմանը հավաքված էինք։ Իրեմաման շատ ուրախ, շատ երջանիկ, տորթ էր բերել, սրտիկներով, պաչիկներով, տենց պատկերված, ասեց, որ տղայիս նշանել է, պարծեցավ, ուրախացավ, ամբողջ ժամանակ, ով ինչից խոսեր, ինքը Արմենակից էր խոսում, դեն ժամանակ չենք իմանում, հիմա նոր իմանում ենք ինչպիսին ա եղել, մայր ինքը պայքարող տեսակ էր ու մինչև վերջերս Նահիրտի հարցերով, Նահիրտի վերագործարկման համար, որ մենք միշտ հավաքվում ենք կառավարության, նախարարության, ազգային ժողովի դիմաց, մայրը միշտ մեզ հետ էր։ Ու իր այությամբ շատ, ինչպես ասում ենք, կրակի կտոր, ուրախ, աշխուժ, ենթադրում եմ, որ Արմենակը իրա հենց տեսակն ա եղել, նշանվել էր վերջերս, ու ենթադրում ենք, որ պետք ա շուտով ամուսնանար։ Օգոստոս ամսին լրանալու էր Արմենակի պայմանագրային այդ ծառայության ժամկետը։ Մինչև էդ էլ մայրը ասաց արձակուրդ պետք ա գար, դե իհարկե չհասրեց այդ բոլորը ինչ խոսք։ Ցավում եմ, որ այսպիսի տղաները գնացին, զոհվեցին, հանուն հայրենիքի, հանուն մեր բոլորի, դրա համար մենք բոլորս մեզ չենք կարողանում գտնել, ահա որ ա ցավ, ահա որ ա, մեր բոլորի համար են զոհվել, տարբերություն չկա ում տղան ա, մերն ենք համարում բոլորս, իսկապես ահա որ ծանր ա, սարսափելի ա իսկապես։ Իրա բոլոր ընկերները, որոնք որ կան, ասում են, որ ինքը միշտ փոքր ժամանակվանից բոլորից առանձնանում էր, ուներ ուրիշ էլ ավելի մտածելակերպ, ու տենց գնացել է սովորել է ռազմական ինստիտուտում, այնուհետև հիմնականում ինքը ծառայության մեջ ա եղել, տենց թաղումը շատ չի երևացել էլի։ Այս պահին, բացի շնորհակալական խոսքերից ու հպարտությունից, դժվար է ինչ-որ ուրիշ ճիշտ ասած խոսքեր գտնել, ամեն դեպքում յուրահատուկ էր, ուրիշներից տարբերվող էր, ու դուխով ու 10-րդ դասանում, ճիշտ ասած նոր դասակետ դա ենք հիշում, որ երազում էր ընդունվել, երազում էր ծառայել Հայաստանի Հանրապետությանը, դա իր մոտ կարծում եմ բոլորս էլ հասկանում ենք, ավելի քան ստացվեց։ Շատ դուխով տղեր, շատ ծառայությունից աշխատում էր չխոսել, փակ էր, ճիշտ քայլեր ըստ իր կողմից, փառք մեր զինվորին։